Բարև ձեզ, ես Սերիկն եմ, հիմա ես սարքում եմ պիցցա։ Ինչ ա մեզ պետք, Էրիկ, դրա համար, էս ինչ ես դու հիմա անում։ Հա։ Ձեթնը։ Մի քիչ լցնում, ինչ ենք անում։ Սրա վրա լցնում ենք ու տարածում ենք։ Տարածում ենք։ Սա նրա համար ենք անում, որ պիցցան չկպնի, հա։ Հիմա մենք անում ենք սոուս ռեժանից ու կեչուպից։ Կեչուպը լցնում ենք այս ամանի վրա ու ռեժանը։ Հիմա մենք խառնում ենք։ Իսկ աղ բիբար չենք ավելացնում։ Ավելացնում ենք։ Որ ստանանք միասեր զանգված։ Այո, ստացվել է մեր միասեր զանգվածը, հետո Էրիկ ջան։ Ու լցնում ենք պիցցայի խմոր վրա։ Ու տարածում ենք, հա։ Բարակ շերտով տարածում ենք։ Հիմա ես սարքում եմ իմ սիրած երշիկներով, էս երշիկ ու ներփ երշիկ։ Էսա, հա, հենց քո սիրած երշիկը։ Հա։ Իսկ ինչ չես սիրում, Էրիկ, դու։ Պամիդոր ու ու պանիր, պանիր, հա, բայց պիցցայի համար կարևոր է, պանիրը, բայց առանց պանիր, հա, սարքենք փաստորեն։ Հիմա կտրում ենք ներփ երշիկ։ Հիմա մենք կտրում ենք այս երշիկը։ Մի քանի հատիկ էլ զեյթուն ու վերջ։ 15 րոպե կսպասենք։ Դուխովկան էլ 180 աստիճանի տակ, չէ՞, Էրիկ ջան։ Հա։ 15 րոպե։ Վсё, դե փակի։ Մեր հրաշքը պիցցան պատրաստ է, ձեզ բարի խոժակ։